Բարի լույս։ Այսօր հունվարի 30-ին ժամը 16-ին Golden Tulip Երևան հյուրանոցում հրավիրում ենք մասնակցելու Civiltas հիմնադրամի 5-րդ տարեկան զեկույցի շնորհանդեսին։ Հայաստան 2012 ընտրության տարի վերնագրված 2012 թվականի մեր տարեկան զեկույցը ներկայացնում է Հայաստանի և տարածաշրջանի իրադարձություններն ու խնդիրները, ցույց տալիս դրանց լուծման տարբերակները և կանխատեսում հնարավոր զարգացումները։ Այսօր Civiltas-ը նաև թևակոխում է իր 5-րդ տարին։ Զեկույցի շնորհանդեսից հետո ժամը 15:30-ին ձեզ հետ միասին կնշենք այդ առիթը։ Այսօր ժամը 11:30-ին Աբովյան 22A հասցեից կմեկնարկի բողոքի երթ դեպի կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի շենք։ Երթի մասնակիցները դատարանին կներկայացնեն միջնորդության փաստաթուղթ, պահանջելով, որ Ժողովուրդ օրաթերթի և լրագրող Սոնա Գրիգորյանի վրա դրված գույքի 3 միլիոն դրամանոց արգելանքը հանվի։ Գալով նախագահական ընտրություններին, այսօր ժամը 11-ից 12-ը Հայաստանի նախագահի թեկնածու Րաֆֆի Հովհաննիսյանը մասնակցելու է Արմավիրի մարզի Քարակերտ գյուղի դպրոցի բացմանը, որից հետո կսկսվի իր քարոզարշավը Արմավիրի մարզում։ Իսկ Երևանում այսօր սպասվում է ընդհանուր առմամբ արևային եղանակ, այս պահին ջրաստիճանը ծանոթացեք եղանակի տեսության ամբողջ Հայաստանում։